Merhaba Uğurcan. Բարևի մի սիրելի, իմ հարգելի հայ ժողովուրդ. Այսօրվա ձեր աջակցությունը անչափ գնահատելի էր, անչափ. Ուզում եմ բոլորիդ ասել, որ ես արդեն տուն եմ հասել և տենց կարելի ասել ամեն ինչ նորմալ է. Իհարկե ամեն ինչ նորմալ չի, թող միանան բոլոր անհանգստացող մարդիկ, ես մի փոքր կպատմեմ, թե ինչ իրադարձություններ տեղի ունեցան. Մինչև այդ ասեմ, որ Վասիկ, այս սա մեր տունն է, սա հարևանի տունն է, նրանք հոսանք ունեն, մենք հոսանք չունենք, այս պահին ոմի լույսով ենք, բայց հարևանից կարացա վերցնել, հարևան այսինքն ինքը տրամադրեց ինձ իր կողմից հոսանք, որով մենք այս պահին օգտագործում ենք հեռախոսները լիցքավորելու, իմ հեռախոսը լրիվ դրամաս ենց ուշ եմ դուրս գալիս եթեր, որովհետև հեռախոսս ամբողջությամբ լիցքաթափվել էր, և իմ լավ ընկեր Արայիկն էլ մեզ բերեց այսպես մի հրաշալի սարք, որը բենզինի գնի այսքան ցածր լինելու դեպքում, միգուցե շատ լավ ծառայի սա դվիժոկա հոսանքի, և ավելի ձեռնտու է հավանաբար լինելու, քան թե հոսանքից օգտվելը։ Ինչևիցե, ուրեմն ինչ տեղի ունեցավ, ինչպես ես հայտնեցի, առավոտյան իմ հոսանքը անջատվել էր չվճարելու պատճառով, չեմ կարող վճարել, որովհետև մենք ընտանիքի աշխատողները ես եմ և կինս, մեր կազմակերպությունը այսօր չի գործում, որովհետև մշակութային միջոցառումների հետ կապ ունի, միջոցառում մշակութային կազմակերպությունը մերը, և մենք չունենք արդեն ոչ թե երկրորդ ամիսը չունենք վաստակներ, այլ փաստացի հունվարը չենք ունեցել, փետրվարը մշակութային ոչ ակտիվ ամիս է, իսկ մարտին արդեն վիրուսի տարածումը սկսվել էր, և մենք մարտին էլ չենք ունեցել, այսինքն այն գումարները, որ մենք կարող ենք ունենալ մամայիս թոշակից և երեխաներին հասանելիք նպաստով, ով տեղյակ մեր ընտանիքի կարգավիճակից գիտի, երեխաները նպաստ են ստանում, այդ նպաստն ու թոշակը իհարկե բավականացեց ընդամենը սնունդի, իմ կազմակերպությունը ուներ միշտ նորմալ վաստակներ, և մարտը և ապրիլը ակտիվ ամիսներ են, երբ որ մենք կարողանում ենք, հիմա ես ունեի այդ չաշխատած ամիսներին կուտակված պարտքեր վարկային կազմակերպություններում, ունեմ հիպոտեք վարկ, որ նոր շինարարություն եմ անում իմ նոր տանը, որ ունենամ իմ աշխատայինքային վայրը, մի խոսքով, սա իմ պատմությունն է, և առավոտյան իմ լույսը անջատում են, անկախ նրանից, որ արտակարգ դրություն է, և մենք չենք աշխատում, չունենք վաստակներ, ես ինչպես և խոստացա իջա կառավարության շենքի մոտ, որպիսի իմ դժգոհությունը հայտնեմ կառավարությանը և տեղեկացնեմ, միգուցե նրանք տեղյակ չեն, որ երկրում կան մարդիկ, ովքեր ունակ չեն վճարելու, և ում անգամ եթե կոմպենսացիոն եք 50% կամ 30%, նրանք ունակ չեն մնացած վճարելու։ Ակցիայի գնացել եմ ես և մեր ընտանիքի մեծ տղաները, մեկը 18 տարեկան, մեկը 17 տարեկան, բայց նրանք մեքենայի մեջ էին նստած, երբ որ ես ընդամենը մի հատ ուղիղ եթեր արեցի կառավարության շենքի մոտից, այնուհետև շփվում էի քաղաքացիների հետ, որոնք այդտեղ հավաքվել են, ծանոթներ հայտնվեցին, բոլորի հետ զրուցում էի, ուրեմն մոտեցա ոստիկանը և տեղեկացրեց, որ դուք ակցիա եք անում, որը անթույլատրելի է։ Ես իհարկե ասի, որ ես ակցիա չեմ անում, դա դուք եք գնահատում սա որպես ակցիա, ես ընդամենը իմ խոսքն եմ բերել հասնելու իմ ընտրած կառավարությանը, ինչին ոստիկանը պատասխանեց, որ դուք դրա իրավունքը չունեք։ Ես հարցրեցի, ինչի իրավունքը չունեմ, իմ բողոքը արտահայտելու, ասեց, այո, արտակարգ դրությունը, դուք բողոք արտահայտելու իրավունք չունեք։ Ես միացրեցի եթերը ու արդեն դուք տեսնում եք մնացածը ինչ-որ կա, ես խնդրեցի ոստիկանը կրկնի իր ասածը, այդ անհեթեթությունը, որ նա արտաբերեց, ոստիկանը հրաժարվեց և հորդորեց անջատել եթերը։ Ինչին ես ասեցի, որ ես խնդրի չունեմ եթերը անջատելու, դա ձեր իրավասությունների մեջ չի, եթե դուք արձանագրություն եք ուզում կկազմել, խնդրում եմ կազմեք, ահա իմ թերթիկը, ինքը նայեց թերթիկը ու ասեց, խիստ անհրաժեշտություն չկա ձեր դուրս գալու, ասում եմ իմ համար իմ սոցիալական վիճակը խիստ անհրաժեշտություն է, բայց պարետը տենց չի կարծում,
Ու այդ վեճը, բրնգ, բա անջատ եք։ Այդտեղ ես նկատեցի պատգամավոր Սասուն Միքայելյանին հերվից, ու 20-30 մետր էր, հավանաբար նա դուրս էր եկել կառավարության շենքից։ Ես կանչեցի Սասուն Միքայելյանին, խնդրելով պարզաբանել, թե այսօր արգելում են քաղաքացուն արտահայտել իր կարիքները, իր խնդիրների մասին բարձրաձայնել։ Սա ինչ է կատարվում։ Ես շարժվեցի դեպի Սասուն Միքայելյան, Սասուն Միքայելյանը տեսավ ինձ, տեսավ ոստիկաններին, ավելին տեսավ ոնց են ոստիկանները ոլորում ձեռքերս, և նա շրջվեց գնաց։ Սասուն Միքայելյան պատգամավորը, որը ընտրվել է ժողովրդից, որը հեղափոխությունով եկած պատգամավորը, շրջվեց և գնաց։ Նա շրջվեց քաղաքացու հանդեպ ոստիկանների բիրտ գործողություններին։ Սասուն Միքայելյանից հետո կխոսենք։ Ոստիկանները ոլորում են ձեռքերս։ Ես խնդրում եմ չանել դա։ Ես խնդիր չունեի ընդդիմանալու կամ չեմ, բայց ոստիկանները շատ լուրջ էին տրամադրված։ Ուրեմն բացի նրանից, որ ոլորեցին ձեռքերս, լսեցի հրահանգ, շղթայեք։ Այդ պահին մոտենում են երեխաները, մեքենայից տեսնում են, որ ինձ հրաբանանում, ոլորում են, երեխաները մոտենում են, և ես տեսնում եմ, ոնց են ուժ կիրառում նաև երեխաների հանդեպ։ Կրկնեմ, մեկը 18 տարեկան, մեկը 17 տարեկան։ Հետագայում պարզվում է, որ ինձ շղթայեցին, գցեցին մեքենան շատ կոպիտ ձևով, նույն ձև վարվել են նաև երեխաների։ 17 տարեկան երեխային շղթայել են ոստիկանները և բերման են ենթարկել։ Սա աննախադեպ, աննախադեպ, իմ ամբողջ պատմության մեջ ես չեմ հիշում տենց դեպք, ես հազարավոր ակցիաների եմ մասնակցել, տասնյակ անգամ բերման եմ ենթարկվել, բայց երբեք ինձ չեն շղթայել, երբեք ինձ չեն շղթայել, հեռախոսը ձեռիցս չեն խլել։ Եվ մանավանդ ես երբեք չեմ լսել, որ ես չգիտեմ դաժե ինչ դնեմ, քաղաքացիական ակցիանը դնեմ, անգամ եթե երեխան մեքենայում նստած էր, ինքը եկել է իր ծնողին օգնելու, երեխային շղթայել։ Մենք փաստացի տեսնում ենք, որ այնքան հանցագործ կա, որը ոչ մի չի շղթայվում, այլ շատ լավ հավեսով ապրում այս երկրում, բայց ես քաղաքացիս, որ ունեմ խնդիրներ և ուզում եմ կառավարությանը շփվեմ, ինձ այսօր նույն կառավարության անդամներից մեկի ներկայությամբ ինձ շղթայում են։ Շատ վատ բան եղավ, շատ վատ բան եղավ։ Ես հիմա ամեն դեպքում վերադարձել եմ տուն, տրամադրությունս փորձել եմ չփոխանցել իմ տնայցիներին։ Նորից շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց, ովքեր աջակցեցին, անհանգիստ էին։ Շնորհակալություն Դավիթ Պեդանյանին, որ ինձ այցելեց ոստիկանությունում, շնորհակալություն իմ լավ ընկերներին, անունները չեմ տա, դուք լավ գիտեք, կամք հասարակական կազմակերպություններ, կամք լավ չեմ հիշում, բայց տղեք ձեր ցավը տանեն, դուք եկաք այսօր ինձ ոստիկանության մուտքի մոտ դիմավորեցիք, շնորհակալություն պատգամավոր Աննա Կոստանյանին, նա Facebook-ից իմացավ և նույնպես եկել էր հասկանալու։ Ասեմ ձեզ, շնորհակալություն ժողովուրդ ջան, դուք լավ հայ եք, դուք կարևոր եք այս բանը։ Շնորհակալություն չեմ ուզում հայտնել ոստիկանությանը, դուք շատ վատ վարվեցիք, ներսը իհարկե քիչ թե շատ ամեն ինչ նորմալ էր, բայց բերման պրոցեդուրան ահավորն էր, դու ես դատի եմ ձեզ տալու, զատի եմ տալու ապորինի ուժ կիրառելու և ոչ համաչափ ուժ կիրառելու փաստերով։ Ես ուզում եմ շնորհակալություն չհայտնել մարդու իրավունքների պաշտպանին, որին մենք դիմեցինք, և նրանք չեն այցելել մեզ ոստիկանությունում։ Ասեմ, որ Սերժի Օրոք մարդու իրավունքների պաշտպանը պարտադիր այցելում էր և հարցնում էր քաղաքացիներից ամեն ինչ օրենքով է եղել և ոնց են իրենց զգում, ինչի կարիք ունեն։ Այսօր ինձ չի այցել է մարդու իրավունքների պաշտպանը։ Ոստիկանությունը հրաժարվել է ինձ տրամադրել հանրային պաշտպան, պարզվում է, որ այդտենց պրոցեդուրա այլևս չունեն։ Ուստի այն քաղաքացին, որը չունի ինձպես լավ շրջապատ, միգուցե շատ լուրջ խնդիրներ է ունենալու ոստիկանությունը։ Ինչևիցե, շունիկս հիմա չի թողում, որ ես բանանեմ, շատ կարոտել էր, գոնա թող։ Շնորհակալություն նորից իմ ընկերներին, դվիժոկի համար և հոսանքի համար։ Տեսնեմ ներսը ինչ է կատարվում, իմ բալիկի ծնունդը։ Չեք նստել, տելը շուտ նստեք սեղանի շուրջ։ Միլո, ում ծնունդն է այսօր։ Քանի տարեկան դարձար։
Vezi, au prima chica. La vans nu că ținânde. Tesne mes niște surprize. Momero, pa uren cum momere ce îmi varvom. Șut, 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 varec. Șut, varec. Varec momere. Tu o vezi? Nu încă razmică. Crac airi, ce mangalis? Tu o vezi? Ai sens, erehec. Menki ina sunt acanerin, ai sens, iergar, tarinere, aprelenk. Momi lui si tac. Ura, cum ai o e, Milena, ce nu din neverea sta cel. Ai sens, leav pisic. Meșunica mea, schicer, mi-a atel pisic un ețang. Leav na mil. Ha. Ha, chiar că sunt. Ceng varum, momere, mi-a ciut varec, ceng. David, nici tu pavăruți, nu resuși. Da, David, i heteng, iev Iura i heteng. Iura. Ha, veser. Ah, încan că ieșing. Mai este. Aha, merem tanică. Venk utokov venk aprum. Iev nranc of kerș cât nu vor utokov. Hauri sunit azar. Asing me cam sva amar hauri hazar tsaxsele dar șat. Մեծ գումար է, ես ձեզ ասեմ, հավաստի ասնեմ, որ ոչ, մենք այսօր հաշվեցինք, որ անձին հասնում է ընդամենը 11,000 դրամ. Եկեք ճիշտ հասկանանք, անձով եթե հաշվենք, ընտանիքի անդամներով, ապա ձեր բոլոր ընտանիքները կարող եք հաշվել, կտեսնեք, որ 10,000, 11,000 գումար է ստացվում. Հիմա չեմ վրդովելու ավելորդ, վրդովությունը կարծում եմ արդեն ընկերներս արտահայտել են, ես զուսպ կլինեմ, իմ բալիկի ծննդյան օրն է այսօր. Մենք այսինքն այս պայմաններում չենք ընկճվում, շարունակում ենք։ Բայց ուզում եմ, որ ընկճվի այն կառավարությունը, որը մեզ այս կյանքը չէր խոստացել։ Ես ձեզ բոլորիդ նորից ասեմ շնորհակալություն, հա՞։ Սիրում եմ ինձ, դե սիրում եմ, իմ ազգնա, իմ ազգը շատ լավնա։ Իմ ազգը շատ լավնա, ժողովուրդ։ Մենք հեսա փորձենք միասին փչենք Միլենի մամերը։ Ու, Միլուկ, ենքան շնորհավորանք ես ստանում դու հիմա։ Այ պիսոնը լա գալիս փչի։ Ուհ։ Դա Միլեն։ Ու վեց։ Միլենը զդարձավ 6 տարեկան։ Դե հիմա ինչ են գերքում։ Հա, անգլեն են գերքում։ Happy birthday to you. Happy birthday dear Milan. Happy birthday to you. Շնորհավոր, դեպչի։ Ես մաղթում եմ իմ բալիկին եւ ամեն ինչ անելու եմ, որ իմ բալիկի երկիրը լինի լավը, ընտիրը, ամենալավը։ Լավ մնացեք, ժողովուրդ։